Այստեղ է նաև դրա հեղինակը, գլխավոր իրավաբանը և գլխավոր հաշվապահը։ Վերջում, եթե ունենաք հարցեր, նրանք սիրով կպատասխանեն։ Շնորհակալ եմ։ Ըստ օրենքի պահանջի տեսածեսողական մեդիայի Արմենիայի հեռուստաընկերությունը ապահովում է օրեկան լրատվություն, դա մեր ընդհանուր եթերացանցի 10%-ն է։ Եվ ըստ հեռուստատեսյան և ռադիոյի հանձնաժողովի եռամսյակի հաշվետվությունների մենք առաջատար ենք, դա ինչպես ասում են, մենք չենք ասում, դուք եք պնդում։ Արմենիայի հեռուստաընկերության սոցիալական նախագծերից է Սուր անկյուն հաղորդումը, պետք է նկատել, որ սա այն եզակի հեռուստանախագծերից է, որտեղ սոցիալապես անապահով կարիքավոր ընտանիքները կարողանում են զանգել, դրանք վերածվում են պատմությունների, պատմությունները վերածվում են գործողությունների։ Եվ ըստ մեր հաշվարկների ավելի քան 250 կարիքավոր ընտանիքի Սուր անկյունի խմբագրակազմը օգնել է նախ շտկելու պետական մարմինների կայացրած անարդար որոշումները և նաև գործընկեր ընկերությունների միջոցով կարողացել են տալ որոշակի կենցաղային տեխնիկա կամ պարագաներ, որոնք այդ ընտանիքները ունեցել են։ Արմենիայի հեռուստաընկերության եթերի 85%-ը սեփական արտադրության է, դա նշանակում է, որ 24 ժամվա ընթացքում, եթե հանենք 1 ժամվա մեջ 14 րոպե գովազդը, ապա Արմենիայի հեռուստաընկերությունը գրեթե 100%-ով ցուցադրում է այն, ինչ արտադրում է, դա նշանակում է նաև այն, ինչ մենք այսպես կոչված outsourcing-ը կանում, այսինքն մեր պատվերով արտադրում են հայկական փոքր ու միջին արտադրող ընկերությունները։ Կրկին, ըստ օրենքի պահանջի մենք ունենք գիտակրթական, մշակութային, մանկական, մարզական հաղորդումներ, դրանց ծավալը մոտ 20%-ը։ Դրանք այդ հաղորդումները և պարբերական են, այսինքն ամեն շաբաթյա, և նաև կարող են լինել ըստ հեռուստասեզոնի։ Հեռուստասեզոնը Արմենիայում սկսվում է սեպտեմբերի վերջին և ավարտվում մայիսին, ինչպես ամբողջ աշխարհում։ Մեր մշտական հաղորդումներից է Բարի լույսը, Երևան արտը, Համի ուժը եղավ 4 սեզոն և իմացիր ավելին, որ եղավ 3 սեզոն։ Գիտակրթական հաղորդումներից է Գիտության ուժը, որը հեռարձակվեց 10-20 թվականներին, Եղիր պատրաստ հաղորդումը սկզբից հեռուստասեզոնով էր, հիմա այժմ արդեն պարբերական հաղորդում, այսինքն կա ամեն շաբաթ։ Կա Հավատքի ուժը հաղորդումը, որը բացահայտում է հայ առաքելական եկեղեցու ամենակարևոր եկեղեցիները և վայրերը, որոնք գտնվում են Հայաստանում և Արցախում, և Նանե հաղորդումը, որը կրկին ամեն շաբաթի հաղորդում է կանանց խնդիրներին և հետաքրքրող հարցերի վերաբերյալ։ Նաև կրթական և ճանաչողական հաղորդումներից է Հայոց պատմություն ֆիլմաշարը, 4 ֆիլմ ենք հեռարձակել, Աշխարհի համերը, որը ներկայացնում է այսպես կոչված ճանապարհորդական նոթեր տարբեր վայրերից, Ծագումով հայերը, Վերնագիր Արտունի մասին ասում է, և Կյանքն ինչպես կա, դրանք դիմանկարներ են ծանոթ հայ ազգի ներկայացուցիչների մասին։ Մանկական հաղորդումներից է I Like և Վերնիսաժը, որը պատմում է հայականավոր մշակույթի գործիչների մասին։ Անշուշտ Արմենիան հետ չի մնում հեռուստատեսային ընդհանուր միջազգային տրենդներից, դրանցից մեկը նաև միջազգային հեռուստաֆորմատների ադապտացումը և իրագործումը։ Մենք այդ առումով պիոներ էինք, ադապտացրեցինք առաջին ամենախելացին, դրանից հետո Հայաստանի ձայնը և մինչև այժմ անփոփոխ հեռարձակում է նաև ինչ որտեղ երբ հեռուստահաղորդումը։ Արմենիան առաջինն էր, որ փորձ արեց ներկայացնել սիտքոմեր, դրանցից շատերը բավականաչափ բարձր և վարկանիշ ունեին և ժողովրդականություն, սա մեր հեռուստաընկերության այսպես կոչված ստորագրությունն է կամ այն բրենդային գիծը, որը մենք շարունակում ենք տանել և նաև զգայուն ենք նրա նկատմամբ, որպեսզի սիտքոմները չհոգնեցնեն, այդ պատճառով նույնիսկ նրանք, որոնք ինչպիսիք են օրինակ Full House-ը, 8-րդ սեզոնից հետո դադարեցրեցինք և սկսեցինք նոր սիտքոմներ, որպեսզի ներկայացնենք նաև նոր դեմքեր, նոր հեղինակներ, նոր սցենարիստներ և նաև նոր ռեժիսորներ։ Անշուշտ մենք ունենք այսպես կոչված սոպ օպերաներ, այսինքն երկարատև, երկու շաբթից ուրբաթ ամենօրյա սերիալներ, բայց նաև ունենք հեղինակային հեռուստաֆիլմեր 24 մասանոց, դրանք իհարկե դժվար է արտադրել, ավելի թանկ է նստում, բայց այնուամենայնիվ սա մեր այն ռազմավարական գիծն է, որ մենք ավելի ոչ ֆորս մաժորային պայմաններում կուզենայինք շարունակել։
այդ հեռուստաֆիլմերից են օրինակ որոնք որ մեծ ժողովրդականություն վայելեցին, ունեն գեղարվեստական բարձր արժեք, ներգրավված են դերասանական թատրոնի եւ բեմի աստղաբույլը, դա Եղնիկների կածաններ, Հին արքաները, որը ի դեպ նկարվեց 4K ֆորմատով եւ Գարեգին Նժդեհ ֆիլմը։ Պարոն Բաբախանյանը ավելի վաղ ասաց, որ մենք պայմանագիր ենք ընկել Եվրո 2024 եւ 28-ի համար, չնայած հնարավոր անկայունությանը ֆինանսական ճգնաժամերին, բայց այնուամենայնիվ հեռուստաընկերությունը, որը հայտարարեց, որ կլինի Եվրոյի լավագույն գործընկերը, ֆուտբոլի Եվրոպայի առաջնության հանձնարարություն ենք վերցրել առաջկա 8 տարիների համար։ Մի քանի օրից մեր նկարահանող խումբը, բեմադրող օպերատորը, ռեժիսորը, լրագրողներ, սցենարիստներ կմեկնեն Վենետիկ, որտեղից մենք կհերարցակենք Ավրորա մարդասիրական նախաձեռնության այս տարվա մրցանակաբաշխությունը։ Ես հիշեցնեմ, որ Ավրորայի հիմնադրումից ի վեր մենք ենք եղել Ավրորա մարդասիրական նախաձեռնության գլխավոր հեռուստատեսային գործընկերը։ Այս հեռուստասեզոնի գլխավոր նոր նախագծերից է Հայաստանի վարպետները, ամբողջ ամառ Արմենիա հեռուստաընկերության թիմը շրջել է Հայաստանի մարզերով, առանձնացնել բոլոր նրանց, ովքեր որ իրենց շրջանում կամ գյուղում առանձնանում են որպես վարպետ, ընտրել է նրանցից 24-ը, և մենք ստեղծել ենք նոր հեռուստաշոու, որտեղ կներկայացնենք Հայաստանի այն լավագույն վարպետներին, որոնք իրենց ձեռքով ստեղծում են հայկական ապրանքները։ Սա նորից հաղորդում է, որը նախ ներկայացնում է Հայաստանի մարդկային ներուժը և նաև ներկայացնում են այն վերացող մասնագիտությունները, որոնք հիմա արդեն վաղուց վերացվել են արտադրական կարողությունների կամ ցավոք սրտի ներկրվում են Չինաստանից։ Այս շաբաթը Արմենիա հեռուստաընկերության prime time-ում մենք հրարցակեցինք Թովմաս Պողոսյանի Սայատ-Նովա անսամբլի կատարմամբ աշուղական և գուսանական երգեր։ Երգեր, որոնք որ վաղուց անհետացել էին, վերածնունդ հիմնադրամի հետ միասին մշակվել են, թվայնացվել, նոտագրվել և հիմա հնչում են նոր ձայնագրությամբ։ Առաջկայում այսպիսի նախագծերը կլինեն ավելի հաճախակի, այս շարքից երկրորդ, հաջորդ համերգը կլինի Ակունք անսամբլի հետ միասին։ Հենց հիմա գնում են մեկ այլ հաղորդման նկարահանումներ, որը կոչվում է Հայ երգիչ։ Սա մոտավորապես Հայաստանի ձայնը նախագծի մի քիչ ավելի փոփոխված տարբերակն է, որտեղ մասնակցում են 16-ից բարձր հայ պատանիները և մրցելու են և ընտրելու են նրանցից լավագույնին հոկտեմբեր, նոյեմբեր, դեկտեմբերին տեղի կունենա Հայ երգիչ նախագծի պրեմիերան։ Մենք նաև համագործակցում ենք դասարան կետեմի հետ, սա կորիս մրցանակաբաշխությունն է, որը որ համադպրոցական ամենամյա կրթական մրցույթ է, և դասարան կետեմի հետ ցուցադրելու ենք կորիզի մրցանակաբաշխությունը, բացահայտելու ենք ամենատաղանդավոր և խոստումնալից աշակերտներին։ Ամեն տարի մենք թարմասում ենք մեր հեռուստատեսային ձևավորումը, այս տարի ընտրել ենք Հայաստանի այսպես կոչված լավագույն կամ գուցե անհայտ վայրերը Արմենիայի միջոցով բացահայտելու տարբերակը։ Արմենիան, բացի նրանից, որ վերգետնյա հեռարձակող է, նաև ունի իր կրթական մոդելը, գործում է Pan Armenian Media School-ը։ Այս ընթացքում մենք վերապատրաստել ենք ոչ միայն նրանց, ովքեր որ ցանկանում են վերապատրաստվել, 3 տարբեր սերունդների վերապատրաստել ենք երիտասարդների, առաջինը եղել են նրանք, ովքեր 44-օրյա պատերազմի մասնակիցներ են եղել, երկրորդը 44-օրյա պատերազմի մասնակից հաշմանդամություն ունեցող երիտասարդներ են, որոնց տվել ենք կոմունիկացիոն կարողություններ, և երրորդը դրանք այն մասնակիցներն էին, որոնք խնդիր ունեին ոչ թե մասնագիտանալու, այլ շփվելու, այսինքն հետ տրավմատիկ ստրեսը կամ դեպրեսիան նրանց հաղթահարելու ուղիներ ենք ցույց տվել։ Եվ անշուշտ այսօր մենք չենք կարող անտեսել նաև ցանցերը, մենք ցանցային առաջատար ենք, YouTube-ում մեր բաժանորդների քանակը 1.600.000-ից ավելի է, YouTube-ին մենք ուշադրություն ենք դարձնում, փորձում ենք հնարավոր կոնտենտը, առավել ևս որ դա մերն է,
դնել նաև YouTube-ում հասկանալով հանդերձ, որ չնայած ունենալով ներկայացվածություն Միացյալ Նահանգների երկու ափերում, ունենալով նաև արբանյակային հեռարձակում, բայց շատերը, հատկապես քյուրքահայերը եւ Ռուսաստանում ապրողները նախընտրում են տեղեկանալ մեր աշխատանքի մասին, մեր պրոդուկտների մասին YouTube-ից, այդ պատճառով այնտեղ դնում ենք դա ամբողջովին անվճար է։ Եվ վերջում ես ուզում եմ ասել, որ անշուշտ վերջի 3 տարիները հեռուստաընկերության համար չափազանց ծանր էին։ Նախ առաջինը, որովհետև լրատվությունը չնորմավորված էր, մենք ադեկվատ էինք եւ ադեկվատ էինք երկու տեղ ունեցող իրադարձություններին։ Երևի բասարությամբ ամառային ամիսների չի եղել ամիս, որ ժամը լրատվականը չաշխատի որևէ մի ֆորս մաժոր լուսաբանելուց։ Իսկ դա իր հերթին նաև նշանակում էր, որ Արմենիա հեռուստաընկերությունը չնայած հայտարարված կամ չհայտարարված քորերին, մենք հանում էինք ամբողջ ժամանցային կոնտենտը, հեռուստաընկերությունը հրաժարվում էր գովազդ ցուցադրելուց, ամբողջ եթերացանցը արագությամբ փոխվում էր, դա տեղի ունեցավ ինչպես սեպտեմբերին, վերջի էսկալացիայի ժամանակ, այնպես էլ Սուրմալուի ժամանակ, այսինքն մենք նաև հասկանում ենք անկախ ամեն ինչից, որ պետք է համարժեք լինենք այն, ինչ որ կատարվում է մեր երկրում, չնայած որ դա նաև իր հերթի նշանակում է գովազդային պարտավորությունների չկատարում, հովանավորների հետ պայմանավորվածությունների հետաձգում։ Եվ մենք նաև հասկանում ենք նաև, որ առաջատարը լինելով, ամենաշատը լինելով, մենք ունենք նաև սոցիալական պատասխանատվություն, որոշակի սոցիալական նոր վարքի նորմեր որդեգրելու և պոպուլյարիզացնելու։ Հենց այդ պատճառով մեր սերիալներից մեկում, որը կոչվում էր Ամեն տարի Գարնանը, շատ արագ մենք կարողացանք ներմուծել հաշմանդամություն ունեցող երիտասարդի կերպար։ Հենց այն պատճառով, որ մարդիկ, որոնք ունեն հաշմանդամություն, և հատկապես նրանք, երիտասարդները, որպեսզի նաև մեր լսարանի, մեր քաղաքացիների մոտ ձևավորվի կարծիք, որ նրանք նույնչափ առողջ են և հասարակության լիարժեք անդամ, ինչպես մյուսները։ Երկրորդ գիծը, որ մենք տանում ենք, դա հայրենադարձությունն է հայրենիքի համար ծանր պահերին։ Այս գիծը հայրենիքից տեղափոխվել Հայաստան, և Հայաստանում շատ դժվար է, եղել է, այսպես ասած, գլխավոր թեմա, ինչպես օրինակ Ծաղիկներ ձյանտակ սերիալում, այնպես էլ Շիրազի Վարդը հեռուստանովելում։ Այսինքն հեռուստաընկերությունը թե լրատվական քաղաքականությամբ և ծրագրային ճկունությամբ դժվար պահերին չազդել մարդկանց հյարթերի վրա և չխտացնել գույները, ինչպես նաև իր հիմնական հաղորդակցության խողովակներով, նաև սերիալներով փորձում է լինել հեռուստադիտողի կողքին, ներկայացնել բովանդակություն, որը ցանկանում են դիտել, և նաև լինել ադեկվատ այն տրամադրություններին, որ տիրում է երկրում։ Այսքանը ես հիշեցնեմ, որ մեր հետ է, մեր թիմում են, բայց ելույթ չեն ունենում, և մեր գլխավոր ֆինանսիստը և գլխավոր իրավաբանը։ Եթե կան հարցեր, կպատասխանեմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարցեր։ Սերիալների մասին շատ իրարամերժ և հակասական կարծիքներ կան։ Նաև գաղտնիք չի շատ որոշակի դժգոհություն։ Թե դրանց բովանդակությունից, թե ուղղվածությունից, թե կոնցեպտներից, մանավապ լեզվից։ Ձեր սերիալները մեկնայում ենք։ Համենայն դեպս այսօրվա դուք դարձեմ ձեր փաստագրական ֆիլմի հաշմանդամի մասին, ես նայել եմ, շատ լավ ֆիլմ է, շատ մարդկային, շատ գեղեցիկ լուծումներով։ Համենայն դեպս դուք ինչ եք մտածում, մեր հանրապետությունում սերիալների, այսպես ասած, հասարակական այն պահանջարկը, որը հիմա կա, որին որոշ չափով իհարկե դուք եք տալիս նաև դուք, հնարավոր է փոխել, ավելի կոնցեպցիոն դարձնել, ավելի լուրջ խնդիրներ դնել, ավելի հասարակական, չեմ ասում պետական, ավելի հասարակական, գեղագիտական, մարդկային, հոգեբանական, ինչի՞ չէ, ամեն ինչ։ Այդ ուղղությամբ դուք ինչ եք մտածում և ինչ պլաններ ունեք, ինչ եք փորձում առաջիկայում անելու, որպեսզի ձեր սերիալները ընդհանուր սերիալային տրամաբանությունից դուրս գան։ Ես ձեզ համամիտ եմ, որ մենք ունենք և հաջողված սերիալներ, և սերիալներ, որոնք հանրային քննարկման են դառնում։ Երկու մի քանի հանգամանք պետք է հաշվի առնել։ Առաջինը, որ սերիալ դիտողները բավականաչափ կոնսերվատիվ մարդիկ
են եւ իրենք սովոր են դիտել սերիալներ որոշակի բովանդակությամբ։ Սովորաբար դրանք մարդկային պարզ հարաբերությունների մասին են։ Սերիալները նայում են ոչ թե ինչ-որ մի բան սովորելու համար, որքան որ իրականությունից կտրվելու։ Հետևաբար այդ իրականությունը պետք է իրենց ծանոթ լինի այն մարդկային հարաբերությունների տեսակը, որը դա։ Այսինքն դուք մտածում եք, որ դա այսպես ասած նարկոտիկ տիպես մի բան է մեր ժողովրդի համար։ Ոչ, ես մտածում եմ, որ դա էսկեպիստական է, փախոստ իրականությունից, որ գոնե մեկ ժամով կտրվեն այն սոցիալական խնդիրներից, որ իրենց կողքին կա, որովհետև այդ սերիալը նաև նայում են օրինակ Իշխանասարում։ Իրենք գիտեն, որ իրենք շատ բարդ դրության մեջ են, այդ 50 րոպեն ուզում են անցկացնել, կտրվեն նրանից, ինչ իրենց շրջապատում է, բայց դա ամենևին չի նշանակում, որ սերիալները պետք է նաև ամբողջությամբ ստերիլ լինեն։ Եվ հենց այդ պատճառով, օրինակ, մենք հաշմանդամություն ունեցող տղայի կերպարը ներմուծեցինք, մինչև այդ խորհրդակցելով, օրինակ, հոգեբանների հետ։ Մենք բազմիցս առադարձել ենք ընտանեկան բռնության թեմային, այդ առիթով համագործակցելով ընտանեկան բռնությամբ զբաղվող հասարակական կազմակերպությունների հետ։ Ինչ վերաբերում է նաև, թե շատ է խոսում այս մասին սերիալային լեզվի մասին, թե ինչպիսին այն պետք է լինի, ապա ես կարծում եմ, որ մենք չպետք է գնանք ամբողջությամբ մակրազերծելով լեզուն, որովհետև այն կլինի արհեստական։ Իհարկե, եթե դա օրինակ կասյումիրվնի դրամա է, այսինքն 19-րդ դարի իրադարձություն է, դրա լեզուն բոլորովին այլ պետք է լինի, բայց մյուս կողմից արհեստական լեզվով պատմել այսօրվա խնդիրների մասին մենք փորձել ենք չաշխատել։ Մենք անընդհատ փորձում ենք բարելավել սերիալների որակը, հերոսների կերպարը, նրանց խնդիրները, բայց մյուս կողմից մենք ունենք ժանրային սահմանափակումներ, հետևաբար դա տեղի ունենում դանդաղ, բայց եթե դուք նայեք Արմենիայի արտադրած հեռուստասերիալները 20 տարի առաջ եւ հիմա, նույն հեռուստասերիալները 10 տարի առաջ եւ հիմա, դրանք որակապես տարբեր են, որակապես տարբեր են եւ դերասանական խաղով, եւ սցենարական աշխատանքով, եւ նաեւ տեխնիկական կատարմամբ։ Հետեւաբար, այո, սերիալները կան, դրանք չեն կարող, այնտեղ չեն կարող չլինել խնդիրներ, դրանք աստիճանաբար շտկվում են, բայց նաեւ մենք գիտենք նաեւ, որ այդ սերիալները դիտում են բավականաչափ կոնսերվատիվ ճաշակ ունեցողներ, հետևաբար մենք նաև հաշվենք կարդում մեր լսարանի նախասիրությունները։ Ինչ եք հասկանում կոնսերվատիվ ճաշակ ասելով, որ տգետ ճաշակ, ինչ ճաշակ, կոնսերվատիվ ճաշակ ինչ նշանակում։ Կոնսերվատիվ ճաշակ նշանակում է, որ մենք չենք կարող օրինակ, չգիտեմ, կիբեր հանցագործությունների մասին սերիալ նկարել, պետք է նկարենք կենցաղային թեմաներով, բայց թե հերոսները ոնց են խոսում, դա ուրիշ բան է, դա շփում է։ Այսինքն 60 տարեկան տատիկին պատմել Facebook-ի կամ կիբերհանցագործության կրիպտո արժույթների մասին դժվար է հետաքրքրել։ Բնական է, դրա մասն է խոսքը։ Շնորհակալություն, այլ հարցեր։ Շնորհակալություն, մի հաղորդում աչքիս ընկավ, որ պատրաստում եք անել, թե արդեն կա կորիս։ Այո, որ նպատակները երկի գողելի են, շատ ոգևորող, բայց մի բանից աչքս ցակեց, որ կորիզը, որը նաև վերնագերով շատ աչ ճիշտ ընտրված, իմ կարծիքով լատինատա, ինչ դու։ Դա դասարան կետեմի բրենդինգն է, մեր եթերում դլինելու է դրա հայերենը։ Այսինքն ձեր լատինատար սաբ ներկայացման համար եթերում հայատար են լինելու։ Ուղղակի, քանի որ բրենդինգը դասրան կետեմինն է, մենք պահպանել ենք իրենց բրենդինգը։ Շնորհակալություն։ Այլ հարցեր։ Շնորհակալություն ելույթ ունեցողներին։ Շնորհակալություն։ Մյուս մասնակիցը ATV SP